Լրացավ Ստամբուլի Ակոս շաբաթաթերթի խմբագրապետ Հրանտիկի սպանության 5-րդ տարելիցը Ստամբուլի ծանր հանցագործությունների գործերով դատարանը շուրջ 5 տարի գործը լսելուց հետո անցնող շաբաթ նաև դատավճիռ կայացրեց։ Բողոքերտ Ստամբուլում Ակոս շաբաթաթերթի գրասենյակ տանող մի քանի փողոցներ փակվել են երթևեկության համար դինքի մահը սկացող եւ դատարանի ամոթարի վճռի դեմ իրենց ձայնը բարձրացնող հազարավոր մարդիկ շարժվել են դեպի Ակոսի խմբագրություն։ Գյումրեցիները Հրանտիկի գործի նկատմամբ կայացված դատավճռի եւ թուրքական արտարադատության մասին դինքի սպանության գործի հետաքննությունը շատերը համարում են քաղաքական նշանակության խնդիր։ Բարև ձեզ անցնող շաբաթվա կարևոր նորությունների ամփոփ տեսությամբ դուք դիտում եք շաբաթնանց լրատվական վերլուծական ծրագիրը։ Հունվարի 19-ին լրացավ Ստամբուլի Ակոս շաբաթաթերթի խմբագրապետ Հրանտիկի սպանության 5-րդ տարելիցը։ Ստամբուլի ծանր հանցագործությունների գործերով դատարանը շուրջ 5 տարի գործը լսելուց հետո անցնող շաբաթ նաև դատավճիռ կայացրեց։ Հրանտի հազարավոր համակիրներ կայացված վճիռը բնորոշեցին որպես թատերական ներկայացում։ Դինքի փաստաբանները դեռ ամիսներ առաջ ահազանգում էին, որ գործի քննությունը սխալ ճանապարհով է ընթանում եւ եթե դատը այս կերպ ավարտվի, այն կլինի խիստ թերի։ Դինքի ընտանիքի անդամները, մտերիմները եւ աշխատակիցները եւս այն կարծիքին են, որ սպանության իրական հեղինակներն ու կազմակերպիչները չեն կանգնել դատարանի առաջ։ Հենց այստեղ Ստամբուլի Շիշլի թաղամասի կենտրոնական այս հատվածում Ակոս շաբաթաթերթի խմբագրության առջև 5 տարի առաջ նույն այսօրը ետևից գլխին արձակված 3 հրազենային կրակոցները սպանեցին պոլսահայ հայտնի լրագրող Հրանտ Դինքին։ Մարտասպանը հեռանալուց գոչել էր գյավուր, ինչը ենթադրելու հիմք տվեց, որ սպանությունը կատարվել է ազգային հողի վրա։ Սպանությունն իրականացնելու կասկածանքով թրքական Սամսուն քաղաքի ավտոկայանում ոստիկանությունը ձերբակալեց 17-ամյա Օգյուն Սամաստին։ Լուսանկարը ստացվել էր սպանության վայրում գտնվող դիտարկման տեսախցիկի միջոցով, որն այդ պահին արձանագրել է փողոցի անցուդարձը։ Իսկ Հրանտի մահից հետո նրա ընտանիքի անդամներն ու ընկերները կնոջ Ռաքել Դինքի գլխավորությամբ հիմնադրեցին Հրանտ Դինքի հիմնադրամը նույն շենքում, ուր գործում էր խմբագրապետի հիմնադրած շաբաթաթերթը Ակոսը։ Հիմնադրամի նպատակն էր նախ պայքարել գործի արդար քննության հասնելու եւ իրական մարդասպաններին բացահայտելու համար եւ բացի այդ աշխատելու էր իրականացնելու այն գաղափարները, ինչ ուներ Հրանտ Դինքը, որոնք կիսատ մնացին։ Հիմնարկը հիմնվի եւ իրեն խաղապարները, մտայնությունը, իդեալները դարածվի աշխարհին։ Ինքը հսկա մարդ մներ, բայց մանուկիմը հոգին եւ սիրտ ուներ, շատ բարի սիրտ մարդ մներ։ Իրեն լեզուն աշխարհի մեջ խաղաղության լեզուն էր, թշնամությունները վերջացնելու, դիալոգով լուծելու ամեն բան, մենք անոր համար գաշխատինքոս։ Ստամբուլում նկարահանումների ժամանակ մեզ բախտ վիճակվեց լինել նաև այն սենյակում, ուր աշխատել է Հրանտ Դինքը, իսկ հիմա այն կնոջ Ռաքել Դինքի աշխատասենյակն է։ Տիկին Դինքը 5 տարիների ընթացքում աշխատել է ոչ մի փոփոխության չի ենթարկել եւ աշխատել այն պայմաններում, որ գործել է ամուսինը։ Այդպես պահպանվեցա, միայն ժողով գարելիությունը ունենա ասելով սեղան մավելցեցինք եւ իրեն առնված նվերներեն, դրված նվերները ապահովելու համար բզդիկ պահարանի պես անգյունը պատրաստել ենք այդ չափ։ Քրատարանն ալ իրենն էլ բոլորովին նույն կմնագոր, այո։ Նկարները։ Նկարներն ալ բոլորովին իր թրած ցևովն է։ Գյումրիեն եկեք, մեզ մե բարևներ եւ մեր սերը դարեկանոց։ Հիմնադրամի այս մասում պահվում է Դինքի արխիվը, ոչ միայն Դինքի ստեղծագործությունները, նաև Դինքի մասին պատմող բոլոր տեսահանրադարձները, նաև դատական նիստերի մանրամասները պահվում են այստեղ։ Շուրջ 5 տարի շարունակ Ստամբուլի ծանր հանցագործությունների դատարանը քննեց Ակոսի խմբագրապետի գործը, քանի որ ի սկզբանե պարզ էր, որ անչափահաս Օգյուն Սամաստը իրականացրել էր հանցագործություն, սակայն իրականում սպանության հետևում կան նաև այլ անձինք։ Այնտեղ Ստամբուլում նկարահանումների ժամանակ, երբ դեռ չէր հրապարակվել դատավճիռը, Դինքի ընտանիքի անդամները մասնավորապես Ռաքել Դինքը անհանգստացած էին ասելով, որ գործը տակավին այլ հունով է ընթանում եւ սպանության կազմակերպիչները դատարան չեն կանչվում հարցաքննության։ Փոփոխության լավի դեսագեդեն հույս չկա դակավին չեմ գիտեր նայինք կսպասենք որ գկիցվին թե ովքեր կան յետևը ովքեր ինչեր որ ցևով աչքոցեր են կամ ջամփապացեր են կամ օկներ են ամեն բան հայտնի է բայց ոչ քննություն հարցաքննություն չեն անած Հիմա անիգա արդեն հայտնի է ընել դվողները, դղակը չեն անշուշտ յետևը ուրիշ ուժեր ալ գադոր, բայց ադենով անոնք արդեն մեջտեղ գելլան, երբ որ պայմանները արգելք չլա,
Թուրք գրող հրատարակիչ Սայան Չանդարը, ով Հրանտինքի մասին պատմող առաջին գրքի թուրք հեղինակն է, ևս կասկածներ ուներ թուրքական արդարադատության եւ Հրանտի գործի քննության հետ կապված։ Նա հույս հայտնեց նաեւ, որ պատմությունն ու տարիները կբացահայտեն իրականությունը եւ հանցագործները արդարացի պատիժ կկրեն։ Kitabı 2 bölümde yazdım. Aslında büyük uzun. Ես Հրանտի մասին գիրք եմ հրատարակել, նրա մահը ցնցել է ինձ, իմ մտերիմ ընկերն է եղել եւ բոլորիս աչքի առջև նա զարնվեց։ Եվ ես էլ երդվել եմ պայքարել իմ չափով, այնինչ կարող էի անել ես գիրք գրելն էր, ուստի գրեցի նրա պատմությունը, Հրանտի սպանությունը թուրք ժողովրդի ամոթն է։ Türkiye için ne yapmak istediğini, Türkiye Ermenileri için ne yapmak istediğini ve Դինքի գործով Ստամբուլի ծանր հանցագործություններով դատարանը 2 օր առաջ վճիռ կայացրեց չարթարացնելով արդար դատավարության սպասումներն ու դինքի փաստաբանների նախանշածի համաձայն թերի վճիռ կայացրեց։ Նշենք, որ դինքի փաստաբանները պահանջում էին հեռահաղորդակցության վարչության կողմից ուղարկված հեռախոսային ձայնագրությունների պատշաճ վերցանում։ Նրանք ուսումնասիրել են սպանության օրը իրականացրած 6235 հեռախոսային զանգ եւ 9300 հեռախոսահամար, որոնց մեջ 5 անց կամ հեռախոսահամար եղել են դեպքի վայրում եւ ուղիղ կապի մեջ են եղել դինքի սպանությունը իրականացնողների հետ։ Միևնույն ժամանակ 14 հոգի էլ չլինելով դեպքի վայրում կրկին հեռախոսային կապի մեջ են եղել մեղադրյալների հետ։ Քրիստինա Մկրտչյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս, Ստամբուլ։ Հրանտինքի սպանության 5-րդ տարելիցի կապակցությամբ հիշատակի բազմահազարանոց եւ աննախադեպ բողոքերթ է տեղ ունեցել Ստամբուլում, որն ավարտվել է Ակոս շաբաթաթերթի խմբագրության դիմաց։ Հրանտինքի հիշատակի միջոցառմանը մասնակցել են թուրք հայտնի լրագրողներ, քաղաքական գործիչներ, падգամավորներ եւ այլոք։ Իսկ այժմ ձեր ուշադրության ենք ներկայացնում Հրանտինքի փաստաբաններից երկուսի՝ ազգությամբ թուրք Հիվսեին եւ Քեսպան Հաթեմինների հարցազրույցը, ովքեր 2007 թվականից հետևում են Հրանտինքի գործի քննությանը։ Նրանք դինքի սպանությունը համարում են ահռելի եւ դարձյալ կարծիք են հայտնում, որ դատավարությունը ցանկալի ուղով չի գնացել։ Evet, Hrant Dink Մեծ համակրանք ունեի Հրանտի նկատմամբ, նրա մահը շատերի նման նաև ինձ ցնցեց, դա ահռելի ոճիր էր, դժբախտաբար դատավարությունը մեզ ցանկալի ուղիով չի գնում, մեր փափագն է, որպեսզի պատժվեն սպանության կազմակերպիչները, եւ մենք հետամուտ ենք լինելու, որպեսզի Դինքի թափածայրությունը գետնին չմնա։ Akrabalarım gibi. Çok katkıları olan bir asil ferdi. Հրանտի համար մենք բոլորս հուզվել եւ արցունք ենք թափել։ Մենք էլ մարդկային նույն տառապանքն ենք զգացել, ինչ բոլոր պոլսահայերը։ Հրանտինքի սպանության համար, երբ կազմակերպվել էր ներողության արշավ, դրա մասնակիցներից ու կազմակերպիչներից մեկը նաեւ ես էի։ Այդ ժամանակ ես ուխտագնացության էի, հարցրին թե դու ես մասնակցել այդ արշավին եւ ստորագրահավաքին, ասացի այո։ Ես իմ ստորագրությունն եմ դրել եւ ներողություն եմ խնդրել իմ հոգու հանգստության համար։ Հրանտի գործը պետք է արտարացի լուծում ստանա։ Verdiğim gün hacdaydım, Mekke'deydim. Թուրքիայում Հրանտինքի սպանության գործով դատական շոուի ավարտից հետո էլ շարունակվում են զավեշտները։ Այս անգամ հասարակությանը խիստ զարմացրել է դինքի սպանության գործը քննող դատարանի նախագահի հայտարարությունը։ Ստամբուլի ծանր հանցագործությունների գծով 14-րդ դատարանի նախագահը հայտնել է, թե դինքի գործով դատական գործում այդպես էլ չբացահայտվեց բոլորի կողմից հետաքրքրված հետին պլանը։ Ես կարծում եմ, որ սպանության գաղափարը Յասին Հայալինը չէր։ Վճիռը ոչ ոքի չբավարարեց։ Եթե ինձ հարցնեն, կասեմ այո, ինձ էլ չբավարարեց վճիռը, նշել է դատարանի նախագահը։ Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը եւ նախագահ Աբդուլլա Գյուլը եւս խոսեցին դինքի մասին։ Անդրադառնալով կայացված դատավճռին, նրանք շեշտեցին, որ դերևս վաղ է այդ դատավճռի առնչությամբ որևէ մեկնաբանություն անելը, քանի որ այն վերջնական չէ եւ կարող է բողոքարկվել։ Ինչ է խորհում գյումրեցիները Հրանտինքի գործի նկատմամբ կայացված դատավճռի եւ թուրքական արտարադատության մասին։ Դինքի սպանության գործի հետաքննությունը շատերը համարում են քաղաքական նշանակության խնդիր եւ կարծիք հայտնում, որ Թուրքիան պետք է արտարամիտ գտնվի եւ ապացուցի, որ 21-րդ դարում փոխվել է թուրք ժողովրդի նկարագիրը։ Մեր համակարգացիների գնահատականները։ Կեղծ դատավարություն է, ինչ դատավարություն։ Ով որ է բանը կազմակերպել էր, ով որ ինչ որ պատվերել էր, դրանք կողքի մնացին, ինչ որ մեկին դադեցին, ինչ դատ։ Իա ինչ որ ուզեցին, պես դադել են, բայց երևի փոխեն դատավճիռը նորից։ Նախ անարտար վերաբերվեցին նրան դինքի սպանությանը, իսկ երկրորդ, որովհետև էլի անարտար նրանք դադեցին։ Հագար բոլորին ցմապ անդարգություն։ Իրանց ազգը չէ, երկրորդն է կոնֆլիկտները կա հայերի հետ։ Եղերնի համար է բանը շատ սպասել էր պետք է արտարացնեին իրանք եթե հայերնի սպանողը հային կտադեին անպատճառ միակողմանի դատավարություն է
իրական պատվիրատուները իհայտ չեկան, բնականաբար արվում է այնպես, ինչպես արվում է։ Սխալ մարդու են դադել, իմ կարծիքս։ Ես ակնկալիքներ չունեմ Թուրքիայից, ոչ մի մարդասիրական քայլ։ Բոլոր տեղերում էլ այդպես է, այդպես չէ։ Միշտ էլ այդպես է, միշտ էլ համեղ մարդիկ դժում են, իսկ ով մեղավոր է ու զորեղ է, ազատությունը կյանքը վայելում է։ Չգիտեմ, այդ հարևան պետության որոշումներն ես չեմ կարող ասել, ինչպես է արդյունքների հետ։ Դրական են, բացասական են, բայց բոլոր դեպքերում սպանությունը բացասական երևույթ է, որ պետության մեջ ուզում է լինի։ Ազգի խտրականություն գտել, ուրիշ բան չկա։ Մարդու իրավունքները ոտնահարված է այնտեղ Թուրքիայում։ Սխալ են դա։ Պետք է պատժվեն բոլորը։ Իրանց մեջն է պաշտպանեն, թե իրանց ազգն էլ ինչ ասես, իրանց ազգին պետք է իրանք պաշտպանեն, դիք վայրան չկա։ Եթե մեր մոդն է, ուրիշ ծևի կերնեն, բայց որ իրանց մոդն է, դիք իրանք իրանցը պետք է ենեն, ինչ կուզեք, որոշենք, ինչ կուզեք, գցեք բռնենք։ Մեր մոդը գլխավոր մեղավորներ շատ կան, պատժված չեն։ Մեկ դարինք լանք։ Ճիշտ ասած ես, այստեղ էլ չեմ սպասում արտար դատավարություններ մնաց Թուրքիայից։ Պայքարը անշուշտ արտարացի է, պայքարը չի կարողան արտարացի լինել։ Պարզապես պետք է գնահատել այդ բոլորը։ Հենց անձամբ թուրքերն են պատրաստ է դատավարությունը չեղյալ համարելու։ Թեկուզ Թուրքիայում, թեկուզ ստեղ ինչ տարբերություն։ Նույն անարտարություններն է։ Ստեղ նույն բաներն է։ Շատ քիչ ԵԳՆ-ում են ճիշտ դատավարում։ Այստեղ տեղին է հիշել մեր մեծերից մեկին, ասում է Թուրքիո մեջ բանդ, բանդի մեջ բանդ, չի կարող լինել, Թուրքիան բանդ է։ Թուրքիան չելներ կրնա ուրիշ տեղ էլ եղնիր, հելի նույն բանն եղնիր, ինչ տարբերություն։ Նադիկ զակազով սպանություններ, միամդաբար չեր սպան է, մի զակազով սպանություններ դիք բեսյոր կարող է հենց այդ մարդիկ, որոնք իրանք կպաշտպանեն, իրանք ձերերած գործն էր։ Գործող հանրային ինստիտուտների նկատմամբ բարձրացնել հասարակության վստահությունը, ինչպես նաև հասարակության ներկայացուցիչների համար առավել թափանցիկ ու հրապարակային դարձնել բարձրաստիճան պաշտոնատար անձանց գործունեությունը, ձևավորվել է էթիկայի հանձնաժողով։ Շիրակի մարզի Բասեն Վարամաբեդ, Գառնարիչ, Շիրակ, Գեղանից, Նահապետավան եւ Պեմզաշեն գյուղերում պատրաստվում են ընտրությունների փետրվարի 12-ին այս գյուղերում կընտրեն իրենց համայնքի ղեկավարին։ Հայաստանի կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի նոր հրահանգը ուսումնական հաստատություններում բացառվելու են քարոզությունները, քաղաքական հանդիպումները և քննարկումները։ Նախարարի հայտարարության մասին տեղյակ են նաև Գյումրիում գործող ուսումնական հաստատությունների ղեկավարները։ Ճանաչողական արշավ ակցիայով Փրկենք Թեղուտի անտառը նախաձեռնությունը իր բողոքի գործողությունների հերթական փուլի մեկնարկը տվեց ի պաշտպանություն Թեղուտի։ Բնապահպանները Թեղուտի անտառների համար պայքարում են արդեն 3 տարի։ Ավարտվեց գալահեռուստաընկերության մեր հարևանները նախագծի հերթական փուլը, որում նկարահանված վերջին տեսանյութերը և թե ինչ նոր ծրագրեր են սպասվում մեր հարևանները նախագծի շրջանակներում։ Նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով օրերս Հայաստանում ձևավորվեց բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով։ Հանձնաժողովի առաքելությունը հետևյալն է՝ գործող հանրային ինստիտուտների նկատմամբ բարձրացնել հասարակության վստահությունը, ինչպես նաև հասարակության ներկայացուցիչների համար առավել թափանցիկ ու հրապարակային դարձնել բարձրաստիճան պաշտոնատար անձանց գործունեությունը։ Այլ մանրամասներ առաջարկվող տեսանյութում։ Էթիկայի հանձնաժողովի գործունեության արդյունքները պետք է դառնան կոռուպցիայի կանխարգելման համար համակարգային փոփոխությունների, կոռուպցիոն գործելակերպի դեմ պայքարի ավելի լավ հնարավորությունների, ինչպես նաև կոռուպցիայի դեմ պայքարի վերաբերյալ սոցիալական մոտեցումներն ու վարքագիծը փոխելու չափանիշներ։ Այս մասին հայտարարել է Սերժ Սարգսյանը։ Դրանից արդեն իսկ պարզ է, որ ստեղծված հանձնաժողովը գործելու է նախագահականի ենթակայության տակ, ու Սերժ Սարգսյանը պետք է որոշի, որ պաշտոնյան է էթիկան խախտել, հետևաբար դատական գործ հարուցել, դիմել իրավապահ մարմիններին, թե ոչ, ասում է ՀԱԿ ներկայացուցիչ Վահագն Խաչատրյանը։ Հանձնաժողովի անդամները էթիկայի որոշակի նորմերի պահպանման պահանջներ են ներկայացնելու այն պաշտոնյաներին, ովքեր աշխատանքի ընթացքում իրենց չափն անցնում են, թույլ տալիս այնպիսի արարքներ, որոնք հարիշ չեն օրինակ падգամավորին։ Նմանատիպ դեպքեր հնարավոր է հաճախակի լինեն կապված առաջիկա ընտրությունների հետ։ Ուստի ՀՀԿ ներկայացուցիչ Վարդան Այվազյանը կարևորում է հանձնաժողովի ստեղծումը։ Եթե մենք, ասենք, հանրային պահանջմունքների բավարարման համար մենք ստեղծում ենք տարբեր օղակներ, դա չի նշանակում, որ տվյալ պահանջները ամբողջապես վերանում են։ Եթե մենք պահանջելու ենք, որ մի մարմին իրականացնի ամբողջ, չկա աշխարհում համենայն դեպս նմանատիպ մեկ երկիր, որ ինքը մեկ մարմինով փորձի իրականացնել։ Հուսահատակ մի հատ ուրիշ ավելի մեծ ճշմարտություն կա,
միջազգային ինչ-որ կառույցների կամ եվրոպական կամ միջազգային համաշխարհային տնտեսական կամ քաղաքական կառույցների հետ պայմանավորվածություններ կան, որ այսպիսի հանձնաժողով ստեղծելու դեպքում հնարավոր կլինի նաև պետական պաշտոնյաների եկամուտների կամ ծախսերի նկատմամբ վերահսկողություններ, դրա համար նաև գումար են տվել։ Այլ հարց է, որ առաջիկա ընտրությունների նախաշեմին այս մարմինը ստեղծվեց իշխանությունների կողմից ժողովրդի վստահությունը շահելու համար, բայց հասարակությունը պետք է մտածի, որ իր վճարած հաշկերի հաշվին նորաստեղծ հանձնաժողովի անդամները ամսական 1500-ից 1800 դոլար աշխատավարձ են ստանալու եւ կատարելու են մեկ մարդու կամքը, նշում է Վահագն Խաչատրյանը։ Ինչպես արդեն նշեցինք, այս մարմինը պայքարելու է նաեւ կոռուպցիայի դեմ, սակայն հարկ է հիշել, որ Սերժ Սարգսյանի հանձնարարականով գործում է կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողով։ Բացի այդ, գոյություն ունեն նաեւ ուժային կառույցներ։ Միթե համապատասխան մարմինները չեն կարողանում հայտնաբերել ու վերացնել այդ թերությունները, որ նպատակահարմար են գտել մեկ այլ հանձնաժողով ստեղծել։ Օրենքում մենք նույն ֆունկցիաները չենք վերապահել։ Սահմանադրությունը արգելում է նույն ֆունկցիաներով վերապահումը տարբեր, այսպես ասած, պետական մարմինների, որտեղ չի կարող ֆունկցիայով մեկի տրվածը իրականացնել մեկ այլ մարմին։ Ու նշանակում է էթիկայի հանձնաժողովին տրված է այն ֆունկցիաները, որոնք օրենքով վերապահված չեն մենացած։ Հիմա կլինի էթիկայի հանձնաժողով, կլինի էթիկա, կտեսնանք, որ շատ ավելի գռեհիկ ձևով պետական պաշտոնյաներն ավելի ցինիկ ձևով իրենց կապային եւ այդ ինչ որ կատարում են բոլորիս աչքի առաջ ավելի մասշտաբային կլինի։ Հեռուստատեսության ու ռադիոյի ազգային հանձնաժողովի լիցենզավորման ու մեթոդական վարչության պետն էլ մեծ այդ զրույցում նշեց, թե կցանկանար տեսնել գործող հանձնաժողով։ Լավ կլինի, որ աշխատի։ Հայտարարներ են ընդունելու, փորձելու են հայտարարները վերլուծեն։ Դա լավ բան է։ Լիքը բան եղել է, չի աշխատել, լավ կլինի, որ աշխատի։ Հետևողական պետք է լինենք, էլ միջև վերջ պետք է գնանք։ Հիմա մենք գիտենք, որ լիքը բաներ լինում է։ Այնպես չի, որ վերադասը չի պատժում, ասեմ։ Պատժում է, դա էլ է ինչ-որ ժամանակ պետք, բայց պատժում էլ է, մենք տեսնում ենք։ Հնարավոր է, որ գտնենք դեպք, որ չի պատժել։ Երևանի բնակիչներից մի քանիսն արդեն հասցրել է ուսումնասիրել ու ծանոթանալ այն լիազորություններին, որոնք ստանձնել են օրանշանակ հանձնաժողովը։ Գտնում են, որ եթե մարմինը կատարի իր առաքելությունը, ապա կբացառվեն բարձրաստիճան պաշտոնյաների կողմից թույլ տրվող այն դեպքերը, որոնց ականատեսն է լինում հայ հասարակությունը։ Դա ընդհանրապես հարկավոր է։ Ինձ թվում է այդ էթիկայի հարցերը բոլորը պետք է պահպանեն ու եթե հարկավոր հսկել, թող հսկվի։ Մամուլի հրապարակումներից ելնելով, Սյունիքի մարզպետի վարքագծից ելնելով, մյուս նման աղմկոտ դեպքերից ելնելով, կարծում եմ, որ դա վաղուց էր պետք։ Միայն թե դա նախընտրական PR չլինի, իրական քայլ լինի։ Հերմինե Մկրտչյան, Տիգրան Գասաբյան, Գալանյուս, Երևան։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը բարձրագույն ուսումնական հաստատությունների ղեկավարներին և դպրոցների տնօրեններին հրահանգեց խստագույնս հետևել, որպեսզի ուսումնական հաստատություններում բացառվեն քարոզչությունները, քաղաքական հանդիպումները և քննարկումները։ Նախարարի հայտարարության մասին տեղյակ են նաև Գյումրիում գործող ուսումնական հաստատությունների ղեկավարները։ Արմեն Աշոտյանի քաղաքական հրահանգը ինչպես է ընդունվել վերջիններիս կողմից, ներկայացնում է մեր աշխատակիցը։ Մայիսի սկզբին խորհրդարանական ընտրություններ են եւ բուհերն ու դպրոցները դարձյալ հայտնվելու են իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Արատավոր պրակտիկան ցույց է տվել, որ ընտրությունների ժամանակ ուսումնական վայրերը վերածվում են քարոզչության թեժ կետերի, նախընտրական շտաբների։ Հանրահավաքների ժամանակ ուսանողներն ու դպրոցականները պաստառներով ուղարկվում են հրապարակներ, իսկ ընտրությունների ժամանակ ծառայեցվում որպես լուրջ էլեկտորատ։ Պատահական չէ, որ Հայաստանի գրեթե բոլոր բարձրագույն ուսումնական հաստատությունների ղեկավարները կուսակցական են։ Այս ոլորտը մշտապես պահվել է վերահսկողության տակ։ Եվ ահա, օրերս կրթության և գիտության հանրապետական նախարար Արմեն Աշոտյանը հրահանգեց քաղաքականությունից զերծ պահել կրթական հաստատությունները, թե որքանով էր անկեղծ այս կարգադրությունը կամ ավելի շուտ գործնականում այն կկիրառվի, թե ոչ, դեռևս առիթ կունենանք համոզվելու։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտը ղեկավարվում է ԲՀԿ-ական ռեկտորի կողմից։ Տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի տնօրենը հանրապետական կուսակցության անդամ է, իսկ ճարտարագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի ղեկավար Վահան Շաբազյանը անկուսակցական է, թեև հարկ է նշել, որ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի ռեկտոր Արա Ավետիսյանը Նժդեյան գաղափարագիր է սկսած 1995 թվականից։ Նշենք նաև, որ տեղի ներկայացուցիչին կուսակցական դառնալու առաջարկներ արվել են։ Առաջարկվել է, դա հրաժարվել է։ Եթե գաղտնիք չէ, որ կուսակցություն։ Գաղտնիք է։ Դա շուտ է եղել, դրա մասին ինչ խոսենք։
Դեռևս 2007 թվականի խորհրդարանական ընտրություններից հետո եւ մինչեւ հիմա Հայաստանի տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի Արտեն նախկին շենքը զարդարում է ՀՀԿ-ի «Քեզ համար Հայաստան» կարգախոսով պաստառը։ Մասնաշենքում հիմա գործում է տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի հենակետային վարժարանը։ Տնօրեն Նարա Չախոյանը մեծ բանավոր փոխանցեց, թե պաստառը շենքից հեռացնելու իրավունքը համալսարանի ղեկավար Սամսոն Դավոյանինն է։ Ճիշտն ասած, դա բացթողում է եղել, ես կարծում եմ, որ դա անպայման կհանվի, ինչ չեն ասել, առաջինը դուք եք ասում, երկրորդ մեջ դա այդ պաստառը կհանվի։ Որքանով կարող է կուսակցական ղեկավարը ներգործել իր անձնակազմի վրա։ Ըստ Վարդևան Գրիգորյանի, բուհից դուրս ռեկտոր, դասախոս թե ուսանող իրավունք ունեն լինել քաղաքական կուսակցության անդամ, մասնակցել հանրահավաքներին։ Ճարտարագիտականի տնօրենը եւս համաձայն է, յուրաքանչյուր ոք ինքն է ընտրում, թե որ կուսակցությանը կանդամագրվի։ Եթե ինձ զանգ տան, ես կասեմ, որ ես այդ գործունեության մեջ չեմ մասնակցում։ Հստակ։ Իմ նախապատվությունը, իմ սիմպաթիաները որևէ կուսակցության նկատմամբ իրակի որը կա, ուսանողների վրա որևէ ձևով չի ազդել։ Աշխատանքից հետո զբաղվում եմ, իսկ երբ արդեն ուրեմն ավելի ակտիվորեն սկսեցի զբաղվել, համապատասխան ուրեմն իմ արձակուրդը կվերցնեմ եւ օրենքի շրջանակներում կզբաղվեմ քաղաքականությամբ։ Մարզի 170 հանրակրթական ուսումնական հաստատությունների ղեկավարներից շատերը կուսակցական են, հիմնականում հանրապետականներ, մատների վրա կարելի է հաշվել անկուսակցական տնօրեններին, սա ևս խոսում է կրթական ոլորտի եւ քաղաքականության սերտ առնչության մասին։ Զրուցեցինք օեկական Լենդրուշ Մանուկյանի հետ, ով թիվ 30 դպրոցի տնօրենն է։ Սա իմ կամքն է, կուզենամ կլինեմ կուսակցական, կուզենամ չեմ լինի, բայց պետական աշխատանքը չեմ խանգարի, իմ աշխատաժամից դուրս։ Ում մոտ համոզմունք ունեցանք, նրա կողքին կանենք։ Բայց հնարավոր է օեկից։ Չէ, հնարավոր չէ օեկից դուրս գալ։ Ուսումնական հաստատություններում վերահսկողություն իրականացնում է արդյոք մարզի կրթության վարչությունը։ Կառույցը բանավոր հանձնարարական կրթության եւ գիտության նախարարից արդեն ստացել է եւ դպրոցի տնօրեններին տեղեկացրել, որ ուսումնական հաստատությունները առաջիկա համապետական ընտրություններով պայմանավորված քարոզչության վայրերի չվերածվեն, փոխանցեցին այս կառույցից։ Գրավոր ոչ մի հանձնարարական տեղ չունենք, եթե մենք ունեցանք, մենք կհետևենք հանձնարարականի կատարմանը։ Հիմա ուղղակի բանավոր հանձնարարական ունենք, որ եւ բոլորն է գիտեն, տնօրեններն է գիտեն, արդեն տեղեկացված են, որ իրենք պետք է դպրոցական շենքի ներսում քաղաքականությամբ չզբաղվեն։ Որ մասսայական հանգարց ուսումնական process ծախողվի քաղաքական այս կամ այն ակցիայի համար նման դեպք մեր փուհում չի եղել։ Ես եթե զբաղվում եմ կուսակցական գործունեությամբ, ապա իմ աշխատաժամից դուրս պետականորեն նախատեսված աշխատաժամը ավարտելուց հետո, եթե դրա անհրաժեշտություն կա, եթե դասախոսը կամ ուսանողը ընդունում է որևէ կուսակցության ծրագիր եւ պատրաստ է համակիր դառնալու կամ նույնիսկ անդամ, այստեղ ոչ ռեկտորը, ոչ նախարարը չեն կարող արգելել։ Թե ինչ պատիժ է նախարարը սահմանել ուսումնական հաստատությունում քաղաքական քարոզի համար հայտնի չէ։ Զրուցակիցներից գնահատմամբ հայաստանյան քաղաքական կյանքը զարգացումների նոր փուլ է մտել եւ նման բովանդակությամբ հայտարարություններ առաջիկա ամիսներին դարձյալ կհնչեն։ Միայն թե դժվար է ասել, թե դրանք որքանով կնպաստեն թափանցիկ ընտրական գործընթաց կազմակերպելուն։ Հավելենք, որ հանրակրթության մասին օրենքով եւս արգելվում է դպրոցներում եւ բուհերում այս կամ այն կուսակցության քարոզչությունն իրականացնել։ Փայլակվարադյան, Տիգրան Գասաբյան, Գալայնյուս։ Փետրվարի 12-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են տեղի ունենալու Շիրակի մարզի մի շարք համայնքներում, մասնավորապես Շիրակի մարզի Բասեն, Վահրամաբերդ, Գառնարիչ, Շիրակ, Գեղանից, Նահապետավան եւ Պեմզաշեն գյուղերում։ Տեխնացուները արդեն առաջադրված են եւ հերթական անգամ գերակշռում են հանրապետական կուսակցության ներկայացուցիչները։ Շիրակի մարզի 119 համայնքների ղեկավարների գերակշիռ մասը հանրապետական կուսակցության ներկայացուցիչ է։ Փետրվարի 12-ին մարզի մի շարք համայնքներում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում առաջադրված տեխնացուներից շատերը դարձյալ հանրապետականներ են։ Այսպես Բասեն համայնքում միմյանց հետ մրցում են գործող գյուղապետ ՀԿ-ական Համլետ Պողոսյանը եւ վերջինիս տեղակալ անկուսակցական Արշակ Խատերյանը։ Վարամաբերդում առաջադրվել է հանրապետական Աղվան Հովսեփյանը եւ անկուսակցական Սեդրակ Գևորգյանը։ Գառնարիչ համայնքում միմյանց հետ մրցում են երկու հանրապետականներ, համայնքի ղեկավարը եւ դպրոցի ուսուցիչը։ Մարզի համայնքները հանրապետականացված են, կարծիք է հայտնում Ժառանգություն կուսակցության տեղի պատասխանատուն Վահագն Հովհաննիսյանի գնահատմամբ գործող իշխանությունն անում է հնարավոր ամեն ինչ իր դիրքերը ամրապնդելու համար։ Իշխանությունները ամեն կերպ աշխատում են, որ մեր նման կուսակցությունները
ռեալ ռեսուրսներ չունենան։ Խոսքը եւ մարդկային եւ ֆինանսական ռեսուրսների մասին է։ Եվ ճնշելով, թուլացնելով, փոքրացնելով նրանք համոզված են, որ մենք այդ ռեսուրսները չենք ունենա եւ չենք կարողանա այդ ձևամասերում մարդիկ ունենալ։ Յուրաքանչյուրն ունի իր ներուժը, յուրաքանչյուրն ունի իր ռազմավարությունը, ընտրությունների արդյունքում մենք կտեսնենք, թե ով ինչպես է նախապատրաստված ընտրություններին, բայց ես որևէ մի քաղաքական ուժի հնարավորությունները չեմ կարող թերագնահատել։ Ցանկացած քաղաքական ուժի հետ հարկավոր է հաշիվ նստել։ Գեղանեստում գյուղապետի պաշտոնի համար մրցում են 3 հոգի։ ՕԵԿ-ական Արտյոմ Ալեքսանյանը, համայնքի ղեկավար անկուսակցական Աղասի Ղարյանը եւ Դաշնակցություն կուսակցության ներկայացուցիչ Մանվել Ղազարյանը։ Նշենք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից գյուղապետի թեկնածուներ չկան։ Կուսակցությունը պասիվություն չի ցուցաբերում, նշում է ԲՀԿ-ական Վարդևան Գրիգորյանը։ Պարզապես նպատակարար չեն գտել առաջադրելու նաեւ իրենց թեկնածուներին։ Մարդ պիտի պատրաստ լինի այդ պաշտոնը վարելու, որովհետև այսօր շատ լավ գիտենք, հատկապես գյուղական համայնքներում ինչ մեծ խնդիրներ կան, իսկ այդ խնդիրների լուծումը մի օրվա, մի ամսվա, մի տարվա ուրեմն խնդիր չի, դրա համար գուցե շատ շատերը խուսափում են այդ ծանրությունը վերցնել իրենց վրա։ Շիրակի մարզի Նահապետավան համայնքում գյուղապետի պաշտոնը զբաղեցնելու համար մրցում են անկուսակցական Գոր Պետրոսյանը եւ համայնքի ղեկավար ՕԵԿ-ական Սաշա Վարդանյանը։ Իսկ Պեմզաշենում առաջադրվել է 3 թեկնածու, 1 անկուսակցական, 2 հանրապետական կուսակցության անդամներ։ Ազգային ժողովի падգամավոր Սուքիաս Ավետիսյանի խոսքերով հայաստանյան քաղաքական կյանքը բավականին ակտիվացել է ու պատահական չէ, որ խորհրդարանական ընտրություններից առաջ բոլոր կուսակցություններն էլ ցանկանում են ակտիվության նշաններ ցույց տալ։ Գործող քաղաքական ուժերը, իշխող քաղաքական ուժերը, ընդդիմադիր քաղաքական ուժերը բնական է փորձելու են ավելի ակտիվ աշխատել, մեկը ցույց տա իր կատարածը, մյուսը մատնանշի թերությունները, որովհետեւ ժողովրդի մոտ ունենան համապատասխան վարկանիշներ եւ կարողանան այդ համապատասխան վարկանիշներով ընտրության քննարկել։ Ակտիվություն կարող են ուրեմն ամեն ոքել ակտիվություն ցուցաբերել, բայց ինչքանով ժողովրդի կողմից ընդունելի է։ Հիմա նույն ձևով ժողովրդի ինչքանով կընդունի այս կամ այն տեխնոլոգիային, անկախ իրեն ուրեմն կուսակցական պատկանելություն, դա ժողովրդի միակ ժողովրդի գործը պետք է լինի։ Կայանալիք ընտրությունների ելքը ժառանգության ներկայացուցչի Արտենիս կանխորոշված է։ Գործող իշխանությունը անելու է հնարավոր ամեն ինչ հաղթելու համար։ Իսկ որ առաջադրված թեկնածուներից, այսպես ասած, մրցում են հիմնականում վերջիններից անկուսակցական տեղակալները, բոլորովին էլ պատահական չէ։ Փոփոխված ընտրական օրենսգրքով նախատեսված է, որ մրցակցություն պարտադիր պետք է լինի։ Հետևաբար, ըստ Վահագն Հովհաննիսյանի, չի բացառվում, որ մինչև փետրվարի 12-ը առաջադրված անկուսակցական թեկնածուները հրաժարվեն պայքարից եւ սատարեն ՀՀԿ թեկնածուին։ Ճնշումների միջոցով, բնակչության ապակողմնորոշելու միջոցով, մարդկանց մոտ այդպիսի մտածելակերպ կա, որ եթե իշխանական կուսակցությունից է, հավանականությունը ավելի շատ մեծ է, այսինքն տաբրո կա։ Նշենք, որ բացի Շիրակի մարզից փետրվարի 12-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ նախատեսված են անցկացնել նաև հանրապետության մի շարք այլ մարզերում։ Առաջադրված թեկնածուների մեջ դարձյալ գերակշռում են հանրապետականները։ Փայլակ Վարադյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս։ Անցած շաբաթ ճանաչողական արշավ ակցիայով Փրկենք Թեղուտի անտառը նախաձեռնությունը իր բողոքի գործողությունների հերթական փուլի մեկնարկը տվեց ի պաշտպանություն Թեղուտի։ Բնապահպանները Թեղուտի անտառների համար պայքարում են արդեն 3 տարի։ Նրանք բազմիցս նշել են, որ Թեղուտի պղնձամոլիբդենային հանքի շահագործման ծրագրի հետևանքով, որն իրականացվում է Armenian Copper Program ընկերության կողմից, Լոռու մարզում ոչնչացվում է պաշտոնական տվյալներով 357 հեկտար, իսկ մասնագետների կարծիքով ավելի քան 1000 հեկտար անտառ, բազմաթիվ հազվագյուտ կենդանական եւ բուսական աշխարհի տեսակներ, գետեր, առաջանում է ստորգետնյա ջրերի թունավորման մեծ վտանգ, ներկայացնում է մեր աշխատակիցը։ Թեղուտը գտնվում է Լոռու մարզում, այն Հայաստանի ամենալավ պահպանված անտառն է։ Թեղուտի հանքարդյունաբերական ծրագիրը, որը հաստատվել է 2007 թվականին Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքների ու միջազգային կոնվենցիաների բազմաթիվ խախտումներով, իսկ չափերով ու նախատեսվող ավերածությունների ծավալով ամենամեծն է անկախ Հայաստանի պատմության մեջ, նշում են Փրկենք Թեղուտի անտառը նախաձեռնության անդամները։ Շուրջ 70 հեկտար անտառ արդեն հատվել է եւ ընթանում է հանքի ենթակառուցվածքների շինարարությունը։ Պայքարելու ենք, որպեսզի կանխվեն այն աշխատանքները, որոնք մեր կարծիքով անօրինական են, ասում է նախաձեռնության անդամ Եղիան Ներսիսյանը։ 2007 թվականից պայքարում են մարդիկ այդ հարցում, մեր խնդիրը պահել բնությունը, ժողովրդի խնդիրն է, իրոք դա այդպես է, որովհետև մենք կորցնենք
Եթե մենք կորցնենք Թեղուտը, մենք կկորցնենք Հայաստանի հյուսիսային հատվածը նաև։ Շատ լուրջ անտարածած տարածք եմ վնասում, արդեն գետերի հունն են փոխում, լեռնային գետերի հուներն են փոխում, այս խախտումները շատ են։ Թեղուցիները վստահ են, որ իրենց այս նախաձեռնությունը ոտքի կհանի բոլոր այն մարդկանց, ովքեր գոնե ինչ-որ չափով մտահոգված են մեր երկրի բնապահպանական հիմնախնդիրներով։ Թշկանի հաղթանակը ոտքի է հանել հայ երիտասարդներին, իրավաբան ու հոգեբան, ֆիզիկոս ու տնտեսագետ միացել են բնապահպաններին ու հիմա էլ պայքարում են Թեղուտի համար։ Ռուզաննա Գրիգորյանը ոգևորված թշկանի հաղթանակով միացել է այս խմբին ու հիմա հավասար պայքարում է Թեղուտի անտառների պահպանման հարցում։ Ասում է, որ հարկի եղած դեպքում նախաձեռնությունը ծայրահեղ քայլերի կգնա։ Դա կախված է նաև արձագանքից, թե մեզ ինչպես կարձագանքի կառավարությունը եւ սեփականատեր հանդիսացող Valex ընկերությունը, բայց եթե արձագանք չլինի, մենք արդեն պիտի գնանք կոշտ պայքարի մեթոդների, ինչպես որ արվեցին թրջկանի ժամանակ։ Թեղուտում կառուցվելու է Կովկասյան տարածաշրջանի ամենամեծ պոչամբարը 500 միլիոն տոննա խիստ թունավոր թափոններով, ասում է ակտիվիստ Ռուզաննա Գրիգորյանը, իսկ Հասմիկ Էվոյանի ներկայացմամբ շուտով Լոռու մարզում էկոլոգիական միգրացիա կսկսվի։ Առաջին անգամ է ամբողջ աշխարհում նման պրակտիկա, երբ որ պոչամբարը կառուցվում է գետի հունի վրա, նման բան ամբողջ աշխարհում գոյություն չունի։ Երբ որ գյուղը կզրկվի իր ջրից, իր հողից, իր անտառներից, ապա մի քանի տասնամյակ հետո չի բացառվում, որ որքան էլ լուրջ ու ցավալի հնչի, որ Շնորհ եւ Թեղուտ գյուղերը առհասարակ այլևս գոյություն չեն ունենա։ Դեռևս հնարավորություն կա ինչ որ մի բան փոխելու։ Պատկերացրեք, ունենալու ենք արդյունքում, եթե ոչ մի քայլ չձեռնարկենք, ունենալու ենք 500 տոննա ծավալով 500 միլիոն ներողություն տոննա ծավալով պոչամբար, 600 միլիոն տոննա մակաբացման ապարներ։ Սրանք սարսափելի վնաս են հասցնում ոչ միայն բնությանը, այլև մեր բնակչության առողջությանը։ Բնապահպան ակտիվիստ Արփինե Գալֆայանը ներկայացնում է այն վնասները, որոնք կարող են առաջանալ պոչամբարի կառուցման դեպքում։ Վերանալու է ավելի քան 1500 հեկտար էկոհամակարգ, իր անտառով, գետերով, հազվագյուտ կենդանական ու բուսական տեսակներով։ Միավորված ազգերի կազմակերպության Օրհուսի կոնվենցիայի հանձնաժողովը անցյալ տարի ճանաչեց, որ Հայաստանի կառավարությունը ձախողվել է կատարել կոնվենցիան, մի շարք կետերով, 4 կետերով բերել են, որոնցից հիմնականը վերաբերվում է նրան, որ որոշումը կայացրել են առանց ժողովրդի հետ դա նախորոք համաձայնություն ստանալու։ Նաև քննվում է մյուս հարցը, որ Հայաստանում արդարադատությունը մատչելի չի։ Նշենք, որ թեղուտցիների նախնական հաշվարկներով Թեղուտի հանքերի հարստությունը գնահատվում է 32 միլիարդ դոլարին համարժեք դրամ, որից 600 միլիոն դոլարը պետական բյուջե է մուտքագրվելու, իսկ գումարների 90%-ը ըստ բնապահպանների կարող է գնալ անհատների գրպաններ, ինչի դեմ էլ պայքարում է նախաձեռնությունը։ Այդ պարագայում նաև բնության դեմ ուղղված հնարավոր վնասները կկանխվեն։ Հերմինե Մկրտչյան, Տիգրան Գասաբյան, Գալանյուս, Երևան։ Այդ շաբաթ ավարտվեց մեր հարևանները նախագծի հերթական փուլը։ Ստամբուլյան աշխատանքային ուղևորության ընթացքում գալայի նկարահանող խումբը անդրադարձավ տարբեր թեմաների, պոլսահայ համայնքին հուզող խնդիրներին, հայկական, հոգևոր եւ մշակութային ժառանգությանը, հայ-թուրքական հարաբերություններին, տնտեսությանը, համատեղկեցությանը եւ ապրելակերպին։ Մեր հեռուստադիտողները լիարժեք տեղեկություններ ստացան հարևան երկրի ամենամեծ եւ ամենահայտնի քաղաքի, նրա բնակիչների ազգային փոքրամասնությունների վիճակի մասին, ծանոթացան հայ-թուրքական հարաբերությունների մասին, նրանց ընկալումներին եւ մեկնաբանություններին, գործարար փոքր ու միջին խավի ապրելակերպին։ Դատելով հեռուստադիտողների եւ գալայի կայքեջի այցելուների դրական արձագանքներից, մեկ անգամ եւս համոզվեցինք, որ մեր հարևանները սպասված եւ ընդունված նախագիծ է, որը բացառիկ է իր ձևաչափով, աշխարհագրությամբ եւ հաճախականությամբ։ Ավելացնեմ, որ գալա հեռուստաընկերությունը չի սահմանափակվելու վրացական, թուրքական, աբխազական եւ ռուսաստանյան ուղերձներով։ Նախագիծը շարունակական է եւ այս տարվա ընթացքում մեր հեռուստադիտողներին նոր անակնկալներ են սպասվում, դիտարժան տեսանյութեր եւ ֆիլմեր տարածաշրջանի տարբեր երկրներից։ Իսկ շատ շուտով մեր եթերում կարող եք դիտել Աբխազիայի մասին պատմող Հոգու երկիր, որից հետո Բոսո օրագիրը, տեսաֆիլմերը։ Իսկ այժմ կարող եք դիտել անցնող շաբաթվա ընթացքում Գալանյուսի թողարկումների ժամանակ ցուցադրված Ստամբուլում նկարահանված տեսանյութերը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք մեկ շաբաթ անց, ցտեսություն։ Այս հյուրանոցի մասին տեսանյութ նկարահանելու գաղափարը առաջացավ պատահական, երբ մի անգամ հյուրանոցի սրահում տեսանք Տրոյայի ղեկավար Սուհան Կազմելին, ում զրուցակիցը հայ գործարար էր։ Հետո իմացանք, որ հյուրանոցի տնօրենը հայերին շատ է սիրում, հայ ընկերն շատ ունի ու նաև Հրանտինքի ընկերն է եղել։ Հրանտի հետ շատ մտերիմ ենք եղել, նաև ընտանիքներով։ Ես երդվում եմ, որ Հրանտի մահը ողբացել եմ, ինչպես իմ ընտանիքի անդամի։ Այդպիսի բան չպիտի տեղի ունենար։ Մենք բոլորս Հրանտ ենք ու անելու ենք ամեն ինչ, որ
որ այս երկրում արդարությունը բացահայտվի։ Սուհան Կազմիլին այն կարծիքին է, որ հայերի հետ ոչ միայն լավ ընկերություն կարելի է անել, այլ նաև հայերը լավ գործարար են եւ վստահելի գործընկեր։ Հայ գործընկերներ ունեմ այստեղ, բայց կուզենայի նաև Երևան գալ։ Հայերի մասին ես միշտ լավ կարծիք եմ ունեցել։ Իմ արմատներով ես Հաթայից եմ, որ Մալաթիայի մոտ է գտնվում։ Այնտեղ հայեր շատ են եղել եւ մեր պապերը հարևանություն են արել միշտ իրար հետ։ Հարցազրույցի ժամանակ պարզվեց, որ Սուհան Կազմելին մեծ ծանոթ Լեռնայի ամուսնու Մուրադի հայրենակիցն է։ Նրանք երկուսն են Մալաթիայի նահանգից են, որտեղ հայերն են ապրել։ Գործարարն այն կարծիքին է, որ երկու երկրների միջև հարևանությունը պետք է վերականգնվի։ Նրա խոսքերով դրանից միայն կշահեն երկու երկրների ժողովուրդները։ İnsanların çok kültürel olması, birbirine yakın olması, hele ki biz Մենք այլ տարբերակ չունենք, Աստված այնպես է արարել, որ կողքի ենք, հարևան ենք ու շատ կուզենայի, որ սահմանները բացվեն։ Ղեկավարությունը չգիտեմ, բայց հասարակ ժողովրդին իմ նման գործարարներին դա ձեռնտու է։ Nihayetinde biz de Կազմիլին նաև խոստովանեց, որ շատ է սիրում հայկական ճաշատեսակներ, հատկապես տոլմա։ Հայերի հետ հարևանություն անելու տարիներին նրա մայրը սովորել է հայկական տոլմա պատրաստել։ Հիմա նա հոգում է, որ հյուրանոցի ռեստորանի ճաշացանկում հայկական կերակրատեսակներ լինեն։ Չգիտեի, որ տոլման հայկական կերակրատեսակ է։ Ես այստեղ եմ սովորել տոլմա պատրաստել, բայց թուրքերը ոչ միայն կաղամբով, այլ նույն միսը սիրում են դդումով, իսկ դուք փորձել եք։ Հետո իմացանք, որ թուրքերը տոլմա ասում են ցանկացած լցոնած կերակրատեսակի։ Սմբուկով շատ ճաշատեսակներ ու աղցաններ, որ մենք համարում ենք դրսի ծագում ունեցող ճաշատեսակներ, թուրքերը համարում են հայկական։ Լամաջո պատրաստել եւս նրանք սովորել են հայերից։ Մենք հայկական պիցա ենք շատ պատրաստում, այն ոչխարի աղացած մսով է, համեմված սոխով, սխտորով եւ այլ համեմունքներով։ Ես ավելի շատ եմ հավանում այն, քան իտալական պիցա։ Երևի շատ ճաշեր էլ կան, որ հայերինն են, բայց չգիտենք։ Հայ, հույն, հրեա, ինչ ազգության ներկայացուցիչ ասես մնում են մեր հյուրանոցում, մեր ճաշատեսակներն անընդհատ փոխում ենք, որ ձանձրալի չլինի։ Շելի Սարֆատին հյուրանոցի Սուրեյա ռեստորանի տնօրենն է։ Նա ինքը ազգությամբ հրեա է։ Ասում է հյուրանոցում անում են ամեն ինչ, որ այցելուների համար հետաքրքիր լինի, որպեսզի նրանք չձանձրանան։ Տրոյե հյուրանոցի երեկոները հետաքրքիր դարձնելու համար այստեղ շաբաթի 2 անգամ հրավիրվում են Ստամբուլում ճանաչված երգիչներ, ովքեր փորձում են ուրախացնել ու հետաքրքիր դարձնել այցելու զբոսաշրջիկների երեկոները։ Մեզ հատկապես դուր եկավ թուրքական երգի այս կատարումը, որի երաժշտությունը մեզ հին հայկական ծանոթ կատարում հիշեցրեց։ Իսկ կատարողը հույն երգիչ էր։ Երաժշտություն, որի տակ պարում ու ուրախանում են թե թուրքերը եւ թե հայերը։ Մեզ ծանոթ թուրքերը կատակում էին, թե այս երգը հայերը համարում են իրենցը, թուրքերը իրենցը, բայց երգը բոլորինն է։ Ինչը լավագույն վկայությունն է այն բանի, որ անկախ երկու երկրների միջև առկա ծառեցված հարաբերություններից Հայաստանն ու Թուրքիան հարևաններ են, ու մշակույթը որոշակիորեն ընդհանուր է երկու երկրների ժողովուրդների համարել։ Քրիստինա Մկրտչյան, Համբարձում Պապոյան, Gala News, Ստամբուլ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման խնդիրը մեզ համար նոր արժևորում ստացավ Ստամբուլ մեկնելուց հետո։ Այն, որ հարևան երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների վերականգնումը միայն դրական ազդեցություն կարող է ունենալ երկրների ընդհանուր զարգացման վրա, սա անժխտելի է։ Հետագայում նայելով Ստամբուլին ակամա մտածում ենք, թե որ կողմին է ավելի ձեռնտու սառեցված հարաբերությունների վերականգնումը՝ թուրքական թե հայկական։ Մեզ ուղեկցող Ստամբուլահայ Ardon Algin օրինակ այս կերպ էր մտածում. Թուրքիան ծով ունի զարգացած տնտեսություն, սահմանների բացումը հայերին միայն ձեռնտու կլինի։ Հետո Ստամբուլում ոչ պաշտոնական տվյալներով բնակվում է շուրջ 170,000 հայ։ Հարաբերությունների կարգավորումը շատ բան կտա։ Հայերը ավելի ինքնավստահ կլինեն այդ երկրում։ Խնդիրներ չեն ունենա։ Թուրք հասարակությունն էլ հայերի նկատմամբ վատ տրամադրություններ չունի, ասում էր Ardon Algin, եւ որպես օրինակ բերում այն, որ հայերը բնակվում են Ստամբուլի լավագույն վայրերում։ Մենք ունենք Մարմարայի մեջ 4 հատ կղզի, ավելի շատ իշտե թուրքերը ունին։ Ադոնց մեջ են ամենեն շատ քնալը կղզի հայություն կպնակի եւ եկեղեցի ունենք։ Եկեղեցի ունենք, որփանոց ունենք կղզի մեջ, որ Կարագոզյան որփանոցին ամարանոց տեղն է։
Մի քանի րոպե Մարմարայի ափին զբոսնելը բավական էր, որ նկատենք տարբեր ազգերի զբոսաշրջիկների, հույների, ռուսների, գերմանացիների, աֆրիկացիների։ Ստամբուլի եզակային քաղաքներից է, որ գրավում է աշխարհի տարբեր զբոսաշրջիկների։ Քիչ այն կողմ մեր ուշադրությունը գրավեցին արդեն թուրք ուսանողները, ովքեր դասերից փախել ու եկել էին Մարմարայի այս ափը հետաքրքիր ժամանակ անցկացնելու։ Նկատեցինք, որ նրանք ձգի խորոված էին պատրաստում։ Մեր տեսախցիկն էլ գրավեց նրանց ուշադրությունը։ Ավելի ուշ թուրք ուսանողներից հրավեր ստացանք խորոված ուտելու։ Սփյուռքահայ մեր գործընկերը շտապեց հարցնել, թե նրանք տեղյակ են արդյոք, որ խորովածը հայկական ճաշատեսակ է եւ որ հայերը շատ համեղ են պատրաստում խորոված։ Ի նշան համաձայնության նրանք ժպտացին։ Թուրք ուսանողները քիչ բան գիտեին հայերի մասին։ Նրանցից միայն մեկը, որ արմատներով Մալաթիայի կողմերից էր, ծնողներից ինչ որ բան լսել էր հայերի ու Հայաստանի մասին։ Ես զտայրուն թուրք չեմ, Մալաթիայի կողմերից ենք, բայց հայ էլ չենք։ Հայերը հայտնի են Արարատ լեռով, Արարատ նահանգել ունեն։ Հայ-թուրքական հարաբերությունների մասին թուրք երիտասարդները մտածում են, որ հարևանություն անելը լավ բան է եւ կողք կողքի գտնվող երկրների մեջ պետք է տնտեսական հարաբերություններ եւ առևտուր լինի։ Իսկ առհասարակ հայերի մեր մշակույթի, հատկապես հայոց լեզվի մասին թուրք երիտասարդության գնահատականը շատ բարձր է։ Ստամբուլում նկարահանումների ժամանակ մենք հանդիպեցինք հայաստանցի թուրքագետ Երևանի արևելագիտական համալսարանի դասախոս Գևորգ Կալոշյանին, ով Ստամբուլում էր մասնավոր համալսարաններից մեկի ղեկավարության հրավերով։ Նա հավաստիացնում էր, որ թուրք երիտասարդությանը հետաքրքրում է Հայաստանը, հայերի մշակույթը, հատկապես հայոց լեզուն։ Սկզբում երբ տառերը տեսան, ապշել էին, դե մենք չենք կարող այսպեսի տառեր սովորել, ոչ մի տառը չենք նմանացնում որևէ լատինական տառի կամ ինչ-որ մի որ կարողանանք կողմնորոշվել տառերի հարցում, բայց երբ որ բավականին ջանք տապեցի սովորեցնելու համար գրելը կարդալը, դրանից հետո իրենք էին հաճույք ստանում, երբ որ գրում էին, իրենք հիացած նայում էին իրենց գրածին, ինչ սիրուն է, ասում են, այսպես տառերից հաճույք ենք ստանում, երբ որ նայում ենք։ Հայ-թուրքական հարաբերությունների մասին անհամեմատ շատ էր ասելիքը միջին սերնդի թուրքերի մոտ, հատկապես նրանց, ովքեր ապրել են հայերի հարևանությամբ կամ գոնե մեկ անգամ Հայաստան են եկել։ Ես Հայաստանում չեմ եղել, բայց Ղարաբաղում եմ եղել։ Շատ գեղեցիկ է ձեր Ղարաբաղը։ Մարդիկ էլ հիանալի մարդիկ են։ Գիտեք ինձ ինչպես ընդունեցին։ Ասացին, որ բոլոր հայերն էլ այդպես են։ Իսկ նրա հարևանությամբ կանգնած այս թուրքը ցանկություն հայտնեց խոսել հայ-թուրքական պաշտոնական հարաբերությունների եւ կասեցված արձանագրությունների մասին։ Արձանագրություններ կազմեցին, մեկ տարի շարունակ նույն բանն էին ասում, հետո չգիտեմ ինչ սև կատու անցավ։ Մենք էլ այս իշխանությունների ձեռքին խաղալիք ենք դարձել։ Հարաբերությունները պետք են հայ է, թուրք է, թե չերքեզ, ինչ կապ ունի։ Բնավ վատ բան չեմ տեսել հայերից, որ հարցնեն հայն ինչ ազգի, հովատ բան չեմ ասելու։ Մենք 21-րդ դարում ենք, փակ սահմաններ չպիտի լինեն։ Մեր զրուցակից թուրքերը վերջում ճշտեցին, թե հայկական որ հեռուստաընկերությունից ենք մենք։ Պարզվեց, որ Թուրքիայում էլ կար նույն անվամբ հեռուստաընկերություն Գալա։ Նրանք վերջում ողջույններ հղեցին հայերին, հավելելով՝ ի նշան հանդուրժողականության եւ հարևանության։ Քրիստինա Մկրտչյան, Համբարձում Պապոյան, Gala News, Ստամբուլ։ Ֆրանսիացիները մի խոսք ունեն, որ ասում են, եթե ստիպված լինես աշխարհին մեկ անգամ նայելու, ապա միայն Ստամբուլին նայիր։ Այնտեղ Աստված եւ մարդկությունը միասին այնպիսի մի վայր են ստեղծել, որը արժանի է տեսնելու։ Մենք առավել համոզվեցինք այս խոսքերի իրավասիության մեջ, երբ եղանք Ստամբուլի խորհրդանիշը համարվող Սուրբ Սոֆիայի տաճարում։ Բյուզանդիայի ոսկե դարի խորհրդանիշը համարվող կառույցը նկատելի է շատ հեռվից։ Այնտեղ հասնել կարելի է միայն մետրոյով, քանի որ զբոսաշրջիկների մեծ թվի պատճառով մոտակայքում մեքենա կայանելու տեղ չկա։ Մենք էլ մետրո նստեցինք։ Իջնելուն պես լսելի էր մոտակա մզկիթներից մեկից հնչող նամազի բարձր ձայները, որը ամենաշատն էր գրավում զբոսաշրջիկներին։ Ուշպատորյա նամազով տարված մուսուլմանները մեր օպերատորին չնկատեցին, ուստի հնարավոր եղավ մեզ նկարահանել, թե նրանք ինչպես ոտաբոբիկ գորգի վրա ծնկում բարձրանում նամազ էին անում։ Մենք հիմա գտնվում ենք մի վայրում, ուր գալիս են աշխարհի բոլոր ծայրերից, անկախ դավանանքից ու գալիս են խոնարհումի համար։ Այա Սոֆիան բյուզանդական Սուրբ Պետրոս եկեղեցին է։ Այն հետագայում վերանվանվեց Այա Սոֆիա, որը թարգմանաբար նշանակում է Սուրբ Սոֆիա։ Հիմա Սուրբ Սոֆիան ոչ եկեղեցի է եւ ոչ էլ մզկիթ։ 1935 թվականին Աթաթուրքի հրամանով այն վերածվեց թանգարանի։
Բյուզանդական կայսրության գլխավոր քրիստոնեական տաճարը Կոստանդնու Պոլսի պատրիարքի նստավայրն է եղել Այա Սոֆիան։ Թանգարանի մոտ խմբված թուրքերն էլ լավ գիտեն քրիստոնեական տաճարի պատմությունը։ Այն աշխարհի ամենամեծ եւ ամենագեղեցիկ կառույցներից մեկն է։ Կառուցվել է 532-ից 537 թվականներին Բյուզանդիայի Հուստինիանոս կայսեր հրամանով։ Այն եղել է Կոստանդնուպոլսի պատրիարքի նստավայրը եւ ավելի քան 1000 տարի ուղղափառ եկեղեցու հոգեվոր կենտրոն։ 1453 թվականին Կոստանդնուպոլսի անկումից հետո օսմանյան թուրքերը այս սրբավայրը վերածեցին մզկիթի, եկեղեցու կողքին սյուներ կանգնեցրեցին, հանեցին զանգերը, զոհասեղանը, սրբապատկերները, իսկ հրեշտակներ պատկերող որմնանկարները ծածկեցին թուրքական մոզաիկաներով։ Ավելի քան 500 տարի այն օսմանյան կայսրության գլխավոր մզկիթներ եւ Թուրքիայում բազմաթիվ մզկիթներ կառուցվել են Այա Սոֆիայի օրինակով։ 1935 թվականին Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը հրամայեց փակել մզկիթը եւ այն դարձնել թանգարան։ Կառույցի դրսի մասից շատ ավելի ազդեցիկ ներքին ճարտարապետությունն է, որը ունի պալատի շքեղություն։ Աշխարհի 8-րդ հրաշալիքն է համարվում այս կառույցը։ Բյուզանդական պատմաբանների համաձայն Այա Սոֆիան կառուցելու համար Անատոլիայի անտիկ քաղաքներից բերվել են սյուներ եւ մարմարներ։ 100 հոգեանոց վարպետների ջոկատի հետ միասին աշխատել է 10000 բանվոր, եւ տաճարը արժանացել է ամենաարագ կառուցվող տաճարի պատվին։ Մարդկությունը ժամանակի ընթացքում հավատացել է այս կառույցի միայն Սուրբ Հոգու կողմից կառուցված գաղափարին։ Բյուզանդական պատմության համար մեծ կարևորություն ունի Այա Սոֆիան։ Կայսերների թագ հագնելու արարողությունները, հաղթանակի տոնակատարությունները կատարվել են այստեղ։ Խճանկարներից մեկում պահպանվել է Բյուզանդիայի կայսերների, ինչպես նաև գրկում Հիսուսին բռնող Մարիամ Աստվածածնի նկարը, եւ ըստ ավանդության այնտեղ են պահվում Սուրբ Պետրոսի մասունքները։ Այա Սոֆիան մուսուլմանների կողմից էլ ընդունվել որպես սրբավայր։ Գմբեթում տեղ է գրավում Ղուրանից քաղված մասերը։ Թանգարանի կողքին մենք տեսանք նույնանուն համամը։ Համամը թուրքերի բաղնիքն է, որը թուրքական մշակույթի մաս է կազմում։ Ըստ ավանդության, համամ անուն առաջացել է օսմանյան սուլթաններից մեկի հարեմի կանանցից մեկի Հյուրիեմի անունից, որպես սիրո արտահայտության նշան սուլթանը բաղնիք է կառուցել տվել նրա համար եւ Հյուրիեմ է կոչել։ Հետո այն անվանափոխվել է համամի։ Իսկ այս կամուրջը տանում է դեպի Կապույտ մզկիթ, որտեղ արդեն արևելքը տոնում է իր հաղթանակը։ Մզկիթի պարիսպների մոտ վաճառվում է ստամբուլցիների սիրած անուշեղենը։ Ինչպես բոլոր մզկիթներում, այնպես էլ Կապույտ մզկիթ մտնելուց առաջ նախ լվացվում են ի նշան մաքրագործվելու։ Հետո անուշեղեն են ճաշակում, այնուհետև ներս մտնում։ Բացի այն, որ Կապույտ մզկիթը մեծ պատմական արժեք է ներկայացնում, այնուամենայնիվ այն գործող մզկիթ է։ Կառուցվել է 1609 թվականին Սուլթան Ահմեդ առաջինի օրոք։ Դրա համար կոչվում է նաև Սուլթան Ահմեդ։ Կապույտ անունը առաջացել է մզկիթի ներսի պատերը զարդարող ավելի քան 20,000 հատ սպիտակ եւ կապույտ ձեռակերտ սալիկների շնորհիվ։ Մզկիթը 6 մինարե ունի։ Կապույտ մզկիթի կառուցողը հայազգի ճարտարապետ է, Սինանի աշակերտ Սեդեֆկար Մեհմեդ աղան, որն ասում են այս մզկիթով գերազանցել է իր ուսուցչին։ Իր նշանակությամբ Կապույտն հիմա համարվում է Ստամբուլի առաջին մզկիթը։ Վերջինս կառուցվել է բյուզանդական մեծ պալատի տարածքում, որից հիմա միայն պատարիկներ են մնացել։ Մեզ համար իսկապես տպավորիչ էին Սուլթան Ահմեդի ծավալներն ու ճարտարապետական լուծումները։ Լինել Ստամբուլում եւ չայցելել հին քաղաքի մզկիթը նշանակում է չտեսնել Ստամբուլն իր ամբողջության մեջ։ Մենք իհարկե ներս մտնել չկարողացանք, բայց այնտեղ մտնում էին ոտաբոբիկ առանց կոշիկի։ Տուրիստները կանգնել ու նստոտել էին մուտքի մոտ, իսկ հավատացյալ մահմեդականները մզկիթի աղոթքի համար նախատեսված մասում աղոթում էին։ Կառույցի ներսից կադրեր ֆիքսել ամեն դեպքում մեզ հնարավոր եղավ կիսաբաց դռներից մեկից։ Ստամբուլի խորհրդանիշը համարվող պալատներից է նաև Դոլմաբաղչեի պալատը, որը կառուցվել է 1842-ից 53 թվականներին օսմանյան Սուլթան Աբդուլ Մեջիդ առաջինի համար։ Պալատի ճարտարապետները եղել են օսմանյան կայսրությունում մեծ հռչակ վայելող Պալյան ընտանիքի ճարտարապետները։ Դոլմաբաղչեն կառուցվել է բարոկո ոճով։ Սուլթանը ցանկացել է եվրոպական պալատներին ոչնչով չզիջող նստավայր ունենալ, ինչն էլ հաջողվել է անել հանճարեղ Պալյաններին։ Հայ ճարտարապետների կառուցած պալատը իրոք հեքիաթային եւ հիասքանչ է ստացվել։ Այն գտնվում է Բոսֆորի ափերին։ Շենքի ներքին հարդարանքի վրա ծախսվել է 14 տոննա ոսկի, իսկ շինարարության ողջ ծախսերը գերազանցել են 5 միլիոն ոսկե ֆունտը։ Շենքի ներքին հարդարումը նույնպես առանց հայերի մասնակցության չի անցել։ Ամբողջ պալատում կարելի է գտնել Հովանես Այվազովսկու նկարները։ Պալատի կարևոր մասն է նաև Անգլիայի թագուհու Վիկտորիայի նվիրած 5 տոննա կշռող հաղճապակե ջահը։
Օսմանյան կայսրության անկումից հետո Դոլմաբախչեն իր նստավայրն է դարձրել Թուրքիայի Հանրապետության հիմնադիր Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը, ով էլ 1938 թվականին այս պալատի սենյակներից մեկում կնքել է իր մահկանացուն։ Մինչ այժմ պալատում անձեռնմխելի կերպով պահպանում են Աթաթուրքի մահճակալը, որը ծածկված է Թուրքիայի դրոշով։ Պալատն Աթաթուրքի մահից հետո ծառայել է որպես թանգարան, սակայն 2007 թվականին Թուրքիայի ազգային մեծ ժողովի որոշմամբ դարձել է երկրի վարչապետի պաշտոնական նստավայրը։ Թուրքիայի այժմյան վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի աշխատասենյակը կահավորվել է նախկին Հարեբի տեղում։ Քրիստինա Մկրտչյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս, Ստամբուլ։ Օտար հողում առաջին օրը գետ մեկ հայ գտնելն էլ մեծ երջանկություն է։ Մենք ծանոթացանք Արդո Նալջիի հետ, ով հետո դարձավ Ստամբուլում մեր ուղեկիցը, վարորդը, թարգմանիչը եւ ինչու՞ չէ մեր գործընկերը։ Արդո Նալջին վերջում խոստովանեց, որ լրագրությունը իրեն դուր է եկել։ Նա ի դեպ մեզ արդեն ծանոթ Իմեջի հեռուստաընկերության լրագրող Արիս Նալջիի հայրն է։ Նրանք արմատներով արևմտյան Հայաստանից են։ Դարփինյանները այստեղ Ստամբուլում դարձել են Նալջի։ Նկարահանումներից մեկի ժամանակ իր ազգանվան պատմությունը պատմեց մեզ պարոն Նալջին։ Բաբերը, մենց բաբերը, ավելի մենց բաբերը, Ֆաթի Սուլտան Մեհմեդին ցիերուն ոտկերուն գախված բաները երգատներուն շինողին քուլուխն է եղեր։ Եվ ադիկա կգոչվին Նալբանդ։ Մեծ հայրիկներս բաբերես մեկ ադե ատկորձին մեջն է եղեր եւ գսեմ որ եկեք Նալջի ըլլալով մագանունից առնենք եւ գացերեն Նալջի ըլլալով արերեն։ Ստամբուլում է ծնվելու մեծացել, բայց ծնողները մանկուց նրան սովորեցրել են հավատարիմ մնալ ազգային արժեքներին։ Սուրբ Հովանես եկեղեցու հետ հատկապես պարոն Արդոն քաղցր հիշողություններ ունի։ Ամեն անգամ այստեղից անցնելիս նա մեքենայից պարտադիր իջնում է։ Որ այս բզդիկ երախա էի, ասոր թուրը մյուս կողմեն էր, ջամպուն մյուս կողմեն էր, որ մայրս կուկար, մյուս կողմեն միասին գմտնեին եկեղեցի, փագը, մայրս եկեղեցի գմտներ, և այս աստեղը թուրմը գար, որ բզդիկ տախտագե թուրմուն էր և աստեղները ձով էր։ Աստեղը նավերը գգապվեին, և այս աստեղեն գելլայի, ոտկերս աստեղեն չուր գխոտեի, մայրս եկեղեցի գմտներ։ Եկեղեցուն շարունակում են պարիսպները, սա հին քաղաքի պարիսպներն է բացատրում է մեզ Արդո Նալջին։ Մերը չեն, բայց դարձյալ մշակութային արժեքներ են և արժե գնահատել։ Քաղաքի ուղիղ կենտրոնում էլ բարձր պատ է կանգնեցված նման դարպասի, որ ստամբուլցիները անվանում են ունկապանա։ Սրա մասին էլ Արդո Նալջին ծնողներից է իմացել։ Ասկամարները, Օսմաննի ադենները, Օսմանյա ադենները, բոլսո չուրը ասոնց վրա են գուկա եղեր։ Ասկեց վերջը և մեկ մաց թաղամաս ասկողմը հին բոլսո թաղամասերն են։ Հայ մնալը դժվար է խոստովանում է Պոլսահայը, բայց այն մեր արյան մեջ է, մեզ փոխել հնարավոր չէ, որովհետև այդպես ենք ծնվել, հայկականն ենք տեսել ու լսել։ Սայատնովային երկն է, հորինումներն է, որ մենք տևական մտիկ կնենք։ Հիմա Արդո Նալջի նաև Սուրբ Վարդանանց եկեղեցու դպրաց դասի երգչախմբի անդամ է։ Երգում եմ եւ հոգիս խաղաղվում է, ասում էր նա։ Նալջիի կինն էլ հայուհի է, տիկին Անին։ Նրանք հանդիպել են, ընտանիք կազմել եւ հաջողվել է հայ երեխաներ դաստիարակել, ովքեր ոչ միայն հավատարիմ են ազգային արժեքներին, այլ տարին մի քանի անգամ Հայաստան են գալիս, գնում եւ աշխատում են կամուրջ դառնալ հայ եւ թուրք երիտասարդների միջև։ Որով մենք հայ ենք, ես կուզեի որ զավակներս հայության մեջ մեծնա եւ մեծանա։ Այո, այսօր մեկը լրագրող է, մյուսը հայության մասիկ աշխատի։ Ինչն է Պոլսահային այստեղ պահողը, այս հարցի պատասխանն էլ տվեց Արդո Նալջին։ Մեր գանձերը, մեր հարստությունները պետք է ապրել, պահպանել, պետք չէ թողնելու հեռանալ։ Մենք հոսենք եւ հոսաբիդի մնանք անպայման, քաղտողներ գա, բայց մենք հոստեղը պիտի մնանք։ Կանցերը որչափ կրնանք պայել։ Այո, եկեղեցիներն են կանցերը, չէ որ հողին դա գքանց, հողին վրայիններն են մեզի համար կանցը։ Պոլսահայերից շատերն էլ Նալջիների նման էին մտածում։ Մինդանօղլու Զաքարյանը եւս, ում մենք հանդիպեցինք
Պատահական թուրք հայտնի հրատարակիչ Օսման Քյոքերի հերթական գրքի ցուցահանդեսի ժամանակ։ Այնտեղ գտնվող հայերը մեզ ասացին, որ նա Վանի Աղթամար եկեղեցու ճարտարապետն է։ Մեզ ուզող առաջին հարցն այն էր, թե չի վնասվել արդյոք Աղթամարը վերջին երկրաշարժերից։ Ոչ։ Անշուշտ Վանը այս երկրաշարժի պատճառով շատ քեշ վիճակի մեջ է։ Մարդիկ այսօր 0-ին 12, 13, 15 աստիճան վար գաբրին գոր։ Անոնք ես ուրիշ տեղարալ լսի, անոնք մեր եղբայրներ են։ Պարոն Զաքարյանը առանձնացավ անթաքույց հայրենասիրությամբ։ Նա ասաց, որ իր Ստամբուլում ապրելու գերխնդիրը մեկն է՝ հասնել նրան, որ այս երկիրը ընդունի ցեղասպանությունը։ Հայ խնդիրը ցեղասպանությունն ալ անանք բաններ։ Գիտեք Ալևիներու մասին, işte Դերսիմի մասին, ըսա բանը երկու խոսք գրավ։ Ինչ եղավ, ամեն բան դակնուր եղավ։ Ու ուսամ թե երբ կլանիկա չեմ գիտեր, սակայն նույն բանի հայ ցեղասպանության մասին ալ բիդը ըլլա։ Սրա համար ժամանակ է անհրաժեշտ ճարտարապետի խոսքերով եւ պատմական ճշմարտությունը իր անունով կկոչվի։ Նա օրինակ է բերում ասելով. հիմա էլ շատ բան է փոխվել այն ժամանակներից, երբ իրենք ստիպված էին թաքցնելու, որ հայ են։ 100 տարի է վեր մենք չկրսանք բաներ խոսիլ այս երկրի մեջ, արքիլված էր, եւ մենք հայս էինք, այսինքն թուրքերեն արմենի, անպայման մեր գլխին վրա բան մուկար, ցավ մուկար, սակայն այս վերջին դարիներուն գնանք որ շատ բաներ խոսիլ, լավ գլագոր։ Պարոն Զաքարյանի այս լավատեսությամբ էլ ավարտում ենք Ստամբուլում նկարահանված տեսանյութերի շարքը։ Մենք հասկացանք, որ անկախ ամեն ինչից, Հայաստանում թե երկրի սահմաններից դուրս, գերխնդիրը հայի համար ազգային ինքնության, մշակութային արժեքների եւ հայոց լեզվի պահպանումն է, որոնց շնորհիվ էլ օտար հողում հնարավոր է խոսել, մտածել, գործել եւ վերջապես ապրել որպես հայ։ Քրիստինա Մկրտչյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս, Ստամբուլ։